Գիտեք այն պահը, երբ ճակատագիրը կարծես դադար է տալիս, հենց ձեզ համար։ Երկու սիրտ հատվում են, չիմանալով, թե ինչ է պատրաստում ապագան, բայց ինչ-որ բան փոխվում է։ Երբեմն հենց պարզ ընտրություններում ենք գտնում ճշմարիտ սերը։ Մնացեք ինձ հետ, տեսեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Հուսով ենք, որ ձեզ դուր կգա այս պատմության հուզիչ շրջադարձը, սերը ցույց կտա կյանքի գեղեցկությունը։ Եթե հավանեք, բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մի մոռացեք մեզ ասել, թե որտեղից եք դիտում։ Երեքշաբթի կեսօրին Երանում անձր էր տեղում, փողոցները վերածելով մոխրագույն գետերի, որոնք արտացոլում էին ծանր ու անպամած երկինքը։ Անահիտը շտապում էր Մաշտոցի պողոտայով, համալսարանի գրքերը ուսապարկում այնքան էին ծանրացնում, որքան հոգնածությունը նրա ուսերին։ 26 տարեկանում նա լավ էր ճանաչում այդ առօրյան, որը կարծես երբեք չէր փոխվում։ Արթնանալ վաղ առավոտյան, կես դրույքով աշխատել քաղաքի կենտրոնի գրախանութում, վազել երեկոյան մանկավարժության դասերին, հոգնած վերադառնալ տուն, որպեսզի հաջորդ օրը ամեն ինչ կրկնի։ Այդ օրը, սակայն, ճակատագիրը նրա համար այլ ծրագրեր ուներ։ Անահիտը շեղված էր, մտածելով հաջորդ շաբաթվա քննության մասին, երբ իր արջի հանկարծակի շարժումը ստիպեց նրան կանգ առնել։ Մի փոքրիկ երեխա, 4 տարեկանից ավելի չէր լինի, արագ վազում էր դեպի բանուկ փողոցը։ Տղան լիովին անկառավարելի էր, դեմքը կարմիր, լացելուց, աչքերը լայն բացված, վախից։ Անահիտը զգաց, թե ինչպես է սիրտը թրջում։ Երկու անգամ չմտածեց։ Նա ուսապարկը գցեց թաց գետնին, վազեց։ Նրա ոտքերը ուժգին հարվածում էին մայթին, ջուրը ցայտում էր շուրջը, ամեն ինչ կարծես դանդաղ շարժումով էր ընթանում։ Տղան եզրաքարից ընդամենը մի քանի քայլ հեռավորության վրա էր, երբ նա հասավ նրան, ուժգին բռնեց թից հետ քաշեց։ Ավտոբուսը սուլելով անցավ հենց այնտեղով, որտեղ երեխան կլիներ մի քանի վայրկյան անց, Անահիտը զգաց մեքենայի անցնելու ուժեղ քամին, երբ տղային գրկեց իր կրծքին, պաշտպանելով նրան իր մարմնով։ Ցավը եկավ անմիջապես հետո։ Տղային այդքան ուժով քաշելիս Անահիտը կորցրեց հավասարակշռությունը, ծնկի իջավ մայթի կոշտ գետնին։ Նա զգաց, թե ինչպես է մաշկը պատռվում, տաք արյունը խառնվում անձրի ջրին, բայց տղային բաց չթողեց։ Նա հուսահատորեն լացում էր, դողալով նրա գրկում, իսկ Անահիտը պարզապես բռնում էր նրան, մրմնջալով մխիթարական խոսքեր, մինչդեռ փորձում էր վերահսկել իր արագացած շնչառությունը։ Հենց այդ ժամանակ նա լսեց ձայնը. «Միքայել! Միքայել!» Անահիտը բարձրացրեց աչքերը, տեսավ մի մարդու, որն արագ մոտենում էր։ Նա հաշմանդամի սայլակում էր, տպավորիչ հմտությամբ շարժվելով թաց մայթով, դեմքը նշանավորված էր սարսափի թեթության խառնուրդով։ 30-ից մի փոքր ավելի տարեկան կլիներ, մուգ մազերը խճճված անձրից, խորը շագանակագույն աչքեր, որոնք արտացոլում էին մի տագնապ, որը Անահիտը զգաց իր կրծքին։ Տղամարդը կանգնեց նրանց կողքին, Անահիտը կարողացավ տեսնել նրա դողացող ձեռքերը, մեկնված դեպի տղային։ Տղան, ճանաչելով հորը, գրեթե ցատկեց նրա գրկից, նետվեց տղամարդու ծնկներին, բարձր հեծկլ տալով։ «Ամեն ինչ լավ է, Միքայել։ Հայրիկը այստեղ է։ Ամեն ինչ լավ է»։ Տղամարդու ձայնը մեղմ էր, բայց Անահիտը կարող էր լսել դողը նրա մեջ, վատ քողարկված վախը։ Նա որդուն սեղմում էր իր կրծքին, մի ձեռքով բռնած տղայի գլուխը, մյուսը ամուր, փոքրիկ մեջքին։ Երկար պահ մնացին այդպես, հայր ու որդի գրկախառնված անձրի տակ, մինչ Անահիտը մնում էր ծնկաչոք մայթին, մոռացած իր ցավի մասին։ Երբ տղամարդը վերջապես բարձրացրեց աչքերը դեպի նրան, Անահիտը տեսավ մի բան, որը նրան անխոս թողեց։ Դա պարզապես երախտագիտություն չէր։ Դա զգացմունքների բարդ խառնուրդ էր, թեթություն, ամոթ խոցելիություն, ինչ-որ ավելի խորը բան, որը նա չէր կարող անվանել։ «Դուք փրկեցիք իմ որդուն», ասաց նա, ձայնը խռպոտ։ «Ես չգիտեմ, թե ինչպես շնորհակալություն հայտնեմ»։ Անահիտը թափահարեց գլուխը, փորձելով նվազեցնել իր արածի կարողությունը։ Ցանկացած մարդ կաներ նույնը։ Բայց ցանկացած մարդ չէր։ Դուք էիք։ Տհաճ լռություն տիրեց։ Անահիտը հասկացավ, որ դեռ գետնին է, փորձեց վեր կենալ, բայց ծնկի ցավը ստիպեց նրան դողալ։ Տղամարդը անմիջապես նկատեց. «Դուք վիրավորվել եք»։ Դա պարզապես քերծվածք է, ստեց Անահիտը, թե կարող էր զգալ, թե ինչպես է արյունը հոսում ոտքով։ Միքայելը դադարել էր լացել, հիմա նայում էր Անահիտին այդ մեծ ու հետաքրքրասեր աչքերով, դեռ արցունքներից թաց։ «Դուք ինձ փրկեցիք», ասաց նա մեղմ ձայնով, գրեթե շշուկով։ Անահիտը ժպտաց, չնայած ցավին։
Դու լավ ես, փոքրիկս։ Դա է Կարորը։ Իմ անունը Միքայել է, հայտարարեց տղան սիրունիկ լրջությամբ։ Եվ սա իմ հայրիկն է, Արմանը։ Արման։ Անունը նրան ծանոթ թվաց, թե երբեք չէր լսել։ Հաճելի է, Միքայել։ Հաճելի է, Արման։ Իմ անունը Անահիտ է։ Արմանը մեկնեց իր ձեռքը, Անահիտը սեղմեց այն։ Սեղմումը ամուր էր, ջերմ, տեց 1 վայրկյան ավելի, քան անհրաժեշտ էր։ Երբ նրանց աչքերը նորից հանդիպեցին, Անահիտը տարօրինակ զգացողություն ունեցավ ստամոքսում, մի զգացողություն, որը նա վաղուց չէր ունեցել։ Դուք պետք է հոգ տանեք այդ վնասվածքի մասին, ասաց Արմանը, մատնացույց անելով նրա ծունկը։ Այնտեղ, անկյունում, դեղատուն կա։ Թույլ տվեք գոնե վճարել վիրակապերի համար։ Պետք չէ, Անահիտը արագ պատասխանեց։ Լուրջ, ամեն ինչ լավ է։ Խնդրում եմ։ Արմանը պնդեց, նրա ձայնում ինչ-որ բան կար, որը ստիպեց Անահիտին վարանել։ Ես պետք է դա անեմ։ Թույլ տվեք գոնե դա անել։ Անահիտը նայեց նրան, իսկապես նայեց, տեսավ սայլակից այն կողմ, ամոթալի իրավիճակից այն կողմ։ Տեսավ մի մարդու, որը փորձում էր պահպանել իր արժանապատվությունը մի իրավիճակում, որտեղ իրեն խոցելի անզոր էր զգում։ Նա հասկացավ, որ մերժելը կնշանակեր խլել նրանից միակ բանը, որը նա կարող էր առաջարկել այդ պահին։ Լավ, նա մեղմ համաձայնեց։ Երեքը գնացին դեղատուն, Արմանը սայլակը հրում էր, Միքայելը ծնկներին, Անահիտը կաղալով նրանց կողքին։ Անձրը թուլացել էր, դառնալով մանրատուն, Երանի փողոցները շարունակում էին իրենց խելահեղ ռիթմը, անտարբեր այն փոքրիկ դրամայի նկատմամբ, որը տեղի էր ունեցել րոպեներ առաջ։ Դեղատանը, մինչ Անահիտը վիրակապեր էր գնում, Միքայելը նրանից աչք չէր կտրում։ Տղան սիրունիկ էր, մուգ գանգուրներով վարդագույն այտերով, բայց նրա հայացքում ինչ-որ բան կար, որը խորապես հուզեց նրան։ Դա հիացմունքի կարիքի խառնուրդ էր, կարծես նա տեսնում էր մի բան, որը շատ էր ցանկանում ունենալ։ Հիմա գնալու։ Էկ, հարցրեց Միքայելը, երբ Անահիտը վճարումն ավարտեց։ Պետք է տուն գնամ, այս ծնկիս մասին հոգ տանեմ, բացատրեց Անահիտը, ծնկաչոք նստելով տղայի բարձրության վրա։ Բայց շատ հաճելի էր ձեզ ճանաչել, Միքայել։ Կարող եք գալ մեր տուն։ Տղայի աչքերը հույսով փայլեցին։ Մենք կարող ենք խաղալ։ Միքայել, Արմանը մեղմորեն, բայց ամուր միջամտեց։ Օրիորդը իր կյանքն ունի։ Նա շատ բարի էր մեզ օգնելու համար, բայց հիմա պետք է գնա։ Անահիտը տեսավ Միքայելի դեմքի հիասթափությունը, զգաց, թե ինչպես է սիրտը սեղմվում։ Ով գիտի, մի ուրիշ օր, ասաց նա, թե գիտեր, որ հավանաբար այլս երբեք նրանց չի տեսնի։ Երբ հրաժեշտ տվեցին դեղատան դռան մոտ, Անահիտը տարօրինակ դժկամություն զգաց հեռանալու համար։ Ինչ-որ բան կար այդ երկուսի, հոր-որդու մեջ, որը նրան գրավում էր մի ձով, որը նա չէր կարող բացատրել։ Արմանի խոցելիությունը, Միքայելի քաղցրությունը, նրանց միջ այդ մի քանի րոպեների ընթացքում առաջացած անմիջական կապը։ Շնորհակալություն, Անահիտ։ Սրտանց, ասաց Արմանը, նրա ձայնի անկեղծությունը ստիպեց նրան կարմրել։ Խնդրեմ։ Լավ հոգ տարեք նրա մասին։ Միշտ։ Անահիտը հեռացավ, բայց չդիմադրեց հետ նայելուն։ Արմանն ու Միքայելը դեռ կանգնած էին դեղատան դռան մոտ, նայելով, թե ինչպես է նա հեռանում։ Միքայելը խանդավառությամբ թափահարեց ձեռքը, Անահիտը պատասխանեց ժպտալով։ Ապա շրջվեց անկյունում, նրանք անհետացան տեսադաշտից։ Տունդարձի ճանապարհին Անահիտը չէր կարողանում դադարել մտածել այդ հանդիպման մասին։ Ինչ-որ բան կար Արմանի մեջ, որը նրան հետաքրքրում էր։ Դա խղճահարություն չէր, դրանում նա վստահ էր։ Դա ինչ-որ ավելի բարդ, ավելի խորը բան էր։ Նա ուներ բնական արժանապատվություն, լուռ ուժ, որը դրսևորվում էր չնայած կամ գուցե իր հանգամանքների պատճառով։ Եվ Միքայելը։ Այդ սիրունիկ տղան, որը նրան նայում էր, կարծես նա ինչ-որ առանձնահատուկ, արժեքավոր բան լիներ։ Անահիտը մտածում էր երեխայի մոր մասին, թե որտեղ կլիներ նա, ինչու էր Արմանը կարծես թե միայնակ հոգ տանում որդու մասին։ Դրանք հարցեր էին, որոնք նա իրավունք չուներ տալու, պատմություններ, որոնք իրենը չէին իմանալու համար։ Այդուհանդերձ, չէր կարողանում դադարել մտածել նրանց մասին։ Հաջորդ օրերը նորմալ էին։ Անահիտը վերադարձավ իր սովորական առօրյային, աշխատանք, համալսարան, ուսում։ Ծունկը ցավում էր, բայց լավ էր ապաքինվում։
Նա մի քանի գործընկերուհիների պատմեց միջադեպի մասին, բայց նվազեցրեց այն, վերածելով պարզապես բարի սամարացուս մեկ պատմության, որը շուտով կմոռացվեր։ Բայց Անահիտը չէր մոռանում։ Ամեն անգամ, երբ անցնում էր Մաշտոցի պողոտայով, նրա աչքերն ակամայից փնտրում էին հաշմանդամի սայլակ, մուգ գանգուրներով տղա։ Նա իրեն ասում էր, որ դա պարզապես հետաքրքրություն է, որ ուզում է իմանալ, Միքայելը լավ է, բայց խորքում գիտեր, որ դրանից ավելին կար։ Ուրբաթ օրը, հենց միջադեպից մեկ շաբաթ անց, նա նորից տեսավ նրանց։ Անահիտը դուրս էր գալիս համալսարանից, հոգնած դժվար քննությունից հետո, երբ լսեց իր անունը բղավող ծանոթ ձայնը։ Շրջվեց, այնտեղ էր Միքայելը, վազում դեպի նրան, դեմքին մեծ ժպիտով։ Նրա հետից գալիս էր Արմանը, արագ հրելով սայլակը, որդուն հասնելու համար։ Անահիտ։ Միքայելը այնքան ուժով նետվեց նրա գիրկը, որ նա գրեթե կորցրեց հավասարակշռությունը։ Ես ձեզ գտա։ Հայրիկ, տես, դա Անահիտն է։ Ես տեսնում եմ, որդիս։ Արմանը հասավ նրանց, Անահիտը չկարողացավ չնկատել նրա այտերի կարմրությունը, այն, թե ինչպես էր նա խուսափում ուղղակիորեն նայել նրան։ Կներեք դրա համար։ Նա ձեզ տեսավ մեքենայի պատուհանից, սկսեց աղաչել, որ կանգնենք։ Ամեն ինչ լավ է, ասաց Անահիտը, ծիծաղելով, մինչ Միքայելի ձեռքերը բացում էր իր պարանոցից։ Ողջույն, Միքայել։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Իսկ դուք։ Ձեր ծունկը լավ է։ Այո, շնորհակալություն հարցնելու համար։ Միքայելը բռնեց նրա ձեռքը, իր փոքրիկ դեմքը լուրջ էր։ Դուք խոստացել էիք, որ մի օր ինձ հետ կխաղաք։ Միքայել, սկսեց Արմանը, բայց Անահիտը ընդհատեց նրան։ Ես ասացի, ով գիտի, նա մեղմորեն ուղեց։ Բայց դու ճիշտ ես, հաճելի կլիներ քեզ հետ խաղալ։ Միքայելի աչքերը լուսավորվեցին։ Այսօր։ Հիմա։ Անահիտը նայեց Արմանին, փնտրելով ուղղություն։ Նա կարծես բաժանված էր որդուն երջանկացնելու ցանկության նրան նորից իր վրա պարտադրելու դժկամության մեջ։ Դուք պարտավոր չեք, նա արագ ասաց։ Գիտեմ, որ զբաղված եք։ Բայց Անահիտը զարմացրեց իրեն, ասելով. Իրականում, ես հենց նոր ավարտեցի իմ դասերն այսօր։ Կարող էի մի փոքր մնալ, եթե հարմար է։ Արմանի արտահայտությունը դժվար էր վերծանել։ Վստահ էիք։ Մենք չենք ուզում խանգարել։ Վստահ եմ։ Եվ այսպես, լիովին անսպասելիորեն, Անահիտը գնաց նրանց հետ դեպի բնակարանը, որտեղ նրանք ապրում էին։ Դա պարզ, բայց լավ պահպանված շենք էր, համալսարանից ոչ հեռու։ Բնակարանը առաջին հարկում էր, հարմարեցված հաշմանդամի սայլակին, երբ Անահիտը մտավ, անմիջապես ջերմություն զգաց։ Տեղը փոքր էր, բայց կազմակերպված խաղալիքները ցրված էին հյուրասենյակի հատակին, մանկական գրքերը կույտերով դրված էին ցածր դարակում, Միքայելի նկարները սոսնձված էին պատերին կպչուն ժապավենով։ Դա ակնհայտորեն միայնակ հոր տունն էր, որը անում էր ամեն ինչ, ինչ կարող էր, դրանում ինչ-որ խորապես հուզիչ բան կար։ Սուրճ կպատրաստեմ, առաջարկեց Արմանը։ Հարմարավետ զգացեք։ Միքայելը ժամանակ չկորցրեց։ Բռնեց Անահիտի ձեռքը, քաշեց իր սենյակ, անհամբեր ցույց տալու իր բոլոր խաղալիքները, իր սիրելի գրքերը, իր նկարները։ Անահիտը նստեց նրա հետ հատակին, անկեղծորեն հետաքրքրված յուրաքանչյուր պատմությամբ, որը նա մանկական խանդավառությամբ պատմում էր։ Խոհանոցից Արմանը նրանց էր դիտում։ Երկար ժամանակ էր, ինչ որդուն այդքան ուրախ, այդքան երջանիկ չէր տեսել։ Միքայելը սովորաբար ուրախ երեխա էր, բայց նրա մեջ միշտ ստվեր կար, մի կարիք, որը Արմանը ճանաչում էր, որը ներսից կոտրում էր նրան։ Մոր բացակայությունը, կանացի ներկայության բացակայությունը, որը կարող էր լրացնել այն, ինչ նա միայնակ չէր կարող տալ որդուն։ Բայց հիմա, տեսնելով Միքայելին Անահիտի հետ, նա այլ բան էր տեսնում։ Թեթություն, մաքուր ուրախություն, որը հազվադեպ էր տեսնում։ Եվ դա նրան այնքան էր վախեցնում, որքան գրավում։ Երբ նա սուրճով վերադարձավ հյուրասենյակ, Անահիտը մանկական գիրք էր կարդում Միքայելի համար, տարբեր ձայներով խոսելով յուրաքանչյուր կերպարի համար։ Տղան նստած էր նրա կողքին բազմոցին, լիովին կլանված պատմությամբ, աչքերը փայլում էին ուրախությունից։ Արմանը զգաց, թե ինչպես է ինչ-որ բան սեղմվում իր կրծքին։ Դա այնքան պարզ, այնքան նորմալ տեսարան էր, բայց նրա համար արտասովոր էր։ Որքան ժամանակ Միքայելը դա չուներ։ Որքան ժամանակ ինքը չէր զգացել տան, ամբողջականության այդ զգացումը։ Բայց այդ զգացումի հետ եկավ վախը։
վախը կապվելու, թույլ տալու, որ ինչ-որ լավ բան մտնի իրենց կյանք, միայն հետո կորցնելու համար։ Վախը, որ Անահիտը, ինչպես շատ ուրիշ մարդիկ նրանից առաջ, նրանց մեջ կտեսներ միայն խղճահարության արժանի իրավիճակ, ոչ թե ճշմարիտ սեր։ Շնորհակալություն, ասաց նա, երբ Անահիտը ավարտեց պատմությունը, ընդունեց իր առաջարկած սուրճի բաժակը։ Դուք պարտավոր չէիք դա անել։ Ես ուզեցի անել, Անահիտը պարզապես պատասխանեց։ Միքայելը սիրունիկ է։ Նա կապվել է ձեզ հետ։ Արմանը մի կում սուրճ խմեց, աչքերը հառած բաժակին։ Նա սովորաբար դա չի անում անծանոթների հետ։ Անահիտը նայեց Միքայելին, որը վերցրել էր մեկ այլ գիրք, հետաքրքրությամբ թերթում էր էջերը։ Գուցե ես անծանոթ չեմ։ Երբեմն մարդիկ կապվում են անբացատրելի ձերով։ Արմանը նայեց նրան, իսկապես նայեց, Անահիտը զգաց այդ հայացքի ծանրությունը։ Այնտեղ այնքան բան կար, ցանկություն, վախ, հույս, դիմադրություն։ Կարծես նա ներքին պայքար էր մղում, փորձելով որոշել, պետք է թույլ տար իրեն զգալ այն, ինչ զգում էր։ Պահը խախտվեց, երբ Միքայելը նորից բարձրացավ Անահիտի ծնկներին, ավելի շատ գրքեր բերելով։ Կարող եք միշտ գալ, հարցրեց նա երեխաների կործանարար անմեղությամբ։ Ինձ հետ խաղալու։ Անահիտը նայեց Արմանին, օգնություն փնտրելով, բայց նա պարզապես շեղեց հայացքը։ Միքայել, նա մեղմորեն սկսեց, ես համալսարան աշխատանք ունեմ։ Ես չեմ կարող միշտ գալ։ Բայց երբեմն։ Տղայի աչքերը լցվեցին հույսով։ Գոնե երբեմն։ Եվ Անահիտը, ի հեճուկս իր ողջ լավագույն դատողության, ի հեճուկս ողջ տրամաբանության, հայտնվեց ասելով. Երբեմն, այո։ Ես կարող եմ գալ երբեմն։ Միքայելի ժպիտը արի պես էր, որը ճեղքում էր ամպերը։ Նա ուժգին գրկեց նրան, Անահիտը պատասխանեց, զգալով, թե ինչպես է ինչ-որ բան շարժվում իր ներսում, ինչ-որ բան, որը երկար ժամանակ քնած էր եղել։ Երբ նա վերջապես հեռացավ, արդեն գիշեր էր։ Միքայելը քնել էր բազմոցին, երկար խաղալուց հետո, Արմանը նրան ուղեկցեց մինչ դուռը։ Շնորհակալություն, նա շշնջաց, որդուն չարթնացնելու համար։ Ամեն ինչի համար։ Նրան փրկելու, այստեղ գալու, նրան երջանկացնելու համար։ Հաճույքով։ Անահիտը անկեղծ էր։ Նա առանձնահատուկ երեխա է։ Այո։ Արմանը ժպտաց, տխուր սիրով լի ժպիտով։ Նա ինձ համար ամեն ինչ է։ Ես դա տեսնում եմ։ Մի պահ լռություն տիրեց, լի չասված բաներով։ Ապա Արմանը խոսեց, ձայնը վարանող։ Անահիտ, ես պետք է, որ դուք իմանաք։ Ես չեմ ուզում, որ դուք ձեզ պարտավորված զգաք որևէ բանի համար։ Եթե ասացիք, որ նորից կգաք միայն Միքայելին երջանկացնելու համար, ես հասկանում եմ։ Բայց պետք չէ։ Ես նրան կբացատրեմ։ Անահիտը նայեց նրա աչքերին։ Իսկ եթե ես իսկապես ուզենամ վերադառնալ։ Ոչ թե պարտավորությունից, այլ որովհետև ուզում եմ։ Արմանը զարմացած թվաց։ Ինչու։ Ինչու։ Կուզենայիք դա։ Որովհետև Անահիտը դանդաղ ասաց, խոսքերը զգուշությամբ ընտրելով, երբեմն մենք գտնում ենք մարդկանց, որոնք ստիպում են մեզ ցանկանալ ներկա լինել։ Եվ դուք երկուստ, չգիտեմ ինչու, բայց դա արեցիք ինձ հետ։ Այդ խոսքերի ազդեցությունը տեսանելի էր Արմանի դեմքին։ Նա բերանը բացեց խոսելու, նորից փակեց, կարծես պայքարում էր մարսելու այն, ինչ նա ասել էր։ Ես, նա սկսեց, բայց չկարողացավ ավարտել։ Հիմա պետք չէ ոչինչ ասել, Անահիտը մեղմ ասաց։ Պարզապես մտածեք դրա մասին։ Եվ ինձ հաղորդագրություն ուղարկեք, եթե ուզում եք, որ ես վերադառնամ։ Նա իր համարը գրեց թղթի վրա տվեց նրան։ Երբ Անահիտը դուրս եկավ շենքից քայլեց Երանի մութ փողոցով, տարօրինակ կերպով թեթություն զգաց։ Նա չգիտեր, թե ինչ էր անում, գաղափար չուներ, թե ուր կարող էր տանել դա։ Բայց առաջին անգամ երկար ժամանակ անց նա իրեն կենդանի էր զգում, անհրաժեշտ էր զգում, իրեն ավելի մեծ բանի մասն էր զգում, քան իր միայնակ առօրյան։ Բնակարանի ներսում Արմանը բռնած էր Անահիտի համարը գրված թուղթը, նայելով դրան, կարծես դա միաժամանակ թանկարժեք վտանգավոր բան լիներ։ Նա պատեր էր կառուցել իր սրտի շուրջ, իրեն պաշտպանելու, Միքայելին պաշտպանելու համար։ Բայց հիմա, տարիներ անց առաջին անգամ, նա զգաց, որ այդ պատերը սկսում են ճաքճքել։ Եվ դա նրան սարսափեցնում էր։ Բայց նա, գաղտնիորեն, նրան լցնում էր մի հույսով, որը նա կարծում էր, թե վաղուց կորցրել էր։
Գուցե, պարզապես գուցե, դեռ տեղ կար իրենց կյանքում նոր բանի համար։ Ինչ-որ լավ բանի։ Ինչ-որ բանի, որի համար արժեր ռիսկի դիմել։ Նա զգուշորեն դրեց թուղթը իր դրամապանակի մեջ գնաց ստուգելու Միքայելին։ Տղան խորը քնած էր, շուրթերին դեռ ժպիտ կար, Արմանը գիտեր, որ իր որդին երազել էր Անահիտի մասին։ Ինչպես հավանաբար ինքն էլ կերազեր։ Եվ այնտեղ, Երանի այդ լուռ գիշերը, երեք կյանք սկսեցին միահյուսվել այնպես, որ նրանցից ոչ ոք չէր կարող կանխատեսել, հող նախապատրաստելով սիրո ընդունման վերափոխման ճանապարհորդության համար, որը հավերժ կփոխեր նրանց բոլորին։ Ասեք ինձ, թե ինչ է ձեր կարծիքը այս պատմության մասին, ինչպես եք կարծում, թե ինչպես կավարտվի այն։ 3 օր անցավ այդ գիշերվանից, Անահիտը Արմանից ոչ մի հաղորդագրություն չէր ստացել։ Նա իրեն ասում էր, որ չէր սպասում, որ հեռախոսը յուրաքանչյուր 10 րոպեն մեկ չէր ստուգում, բայց դա սուտ կլիներ։ Ինչ-որ բան կար այդ հանդիպման, այդ իմպրովիզացված ընտանիքի մեջ, որը բույն էր դրել նրա սրտում հրաժարվում էր հեռանալ։ Հինգշաբթի կեսօրին, մինչ գրքեր էր դասավորում գրախանութի դարակում, որտեղ աշխատում էր, նրա հեռախոսը վերջապես թրթռաց։ Դա կարճ, գրեթե պաշտոնական հաղորդագրություն էր։ Անահիտ, Արմանն եմ։ Միքայելը ամեն օր հարցնում է ձեր մասին։ Եթե ազատ ժամանակ ունենաք, ուրբաթ օրը ճաշի հրավիրում եմ։ Առանց ճնշման։ Անահիտը ժպտաց հեռախոսի էկրանին։ Առանց ճնշման նա ասում էր, բայց Անահիտը կարող էր զգալ լարվածությունը այդ բառերում, վախը, որ շատ բան էր խնդրում, որ իրեն պարտադրում էր։ Նա արագ պատասխանեց. Սիրով։ Ինչ ժամի։ Պատասխանը եկավ գրեթե անմիջապես. 7-ը հարմար է։ Եվ շնորհակալություն, Անահիտ։ Կատարյալ է։ Մինչ շաբաթ։ Շաբաթվա մնացած մասը թռավ աչքի թարթելու պես։ Անահիտը մտածում էր, ինչ հագնել, ինչ տանել, արդյոք պետք է ինչ-որ բան գնել Միքայելի համար։ Ի վերջո որոշեց գնել պլաստիլինի հավաքածու մի քանի մանկական գրքեր գրախանութի զեղչերից։ Շատ չէր, բայց զգում էր, որ պետք է ինչ-որ բան տանի։ Երբ շաբաթ օրը ուղիղ ժամը 7-ին հասավ բնակարան, Անահիտը նյարդային էր այնպես, ինչպես տարիներով չէր զգացել։ Նա հարթեց իր ընտրած պարզ զգեստը, խորը շունչ քաշեց, զանգը տվեց։ Դուռը գրեթե անմիջապես բացվեց, Միքայելը գրեթե նետվեց նրա վրա։ Անահիտ։ Դուք եկաք։ Հայրիկն ասաց, որ կգաք, բայց ես վախենում էի, որ չեք գա։ Անահիտը ծիծաղեց, կրանալով գրկելու նրան։ Իհարկե եկա։ Խոստացա, չէ՞։ Միքայելի հետից դռան մոտ հայտնվեց Արմանը։ Նա այլ էր, նկատեց Անահիտը։ Սափրվել էր, մազերը հարդարված էին, բաց կապույտ վերնաշապիկ էր հագել, որն ընդգծում էր նրա աչքերը։ Կարծես ջանք էր թափել, դա խորապես հուզեց նրան։ Ողջույն, ասաց նա, նրա ժպիտում ինչ-որ ամաչկոտ բան կար։ Ներս եկեք, խնդրում եմ։ Բնակարանը հիանալի բույր ուներ։ Արմանը պատրաստել էր պարզ, բայց խնամքով պատրաստված իտալական ընթրիք, տնական լոլիկի սոուսով մակարոնեղեն, թարմ աղցան սխտորով հաց։ Սեղանը խնամքով դրված էր, նույնիսկ մաքուր սփռոցով ծալված անձեռոցիկներով։ Դուք խոհարար եք, հարցրեց Անահիտը, տպավորված։ Արմանը ուսերը թոթվեց, բայց Անահիտը տեսավ հպարտությունը նրա աչքերում։ Սովորեցի անհրաժեշտությունից։ Երբ Միքայելը փոքր էր, հասկացավ, որ շատ բաներում պետք է ինքս հոգ տանեմ։ Ընթրիքի ընթացքում Անահիտը ավելին իմացավ նրանց պատմության մասին։ Արմանը 12 տարեկանում պարապլեգիկ էր դարձել հեծանիվի վթարից հետո, որը վնասել էր նրա ողնաշարը։ Նա տարիներ էր անցկացրել ֆիզիոթերապիայի մեջ, նորից սովորելով ամեն ինչ անել նոր ձով, պայքարելով ցավի հիասթափության հետ, կյանքի այդքան կտրուկ փոփոխության պատճառով այդքան երիտասարդ տարիքում։ Դժվար էր, նա ընդունեց, մինչ Միքայելը խաղում էր հյուրասենյակի հատակին, ուտելն ավարտելուց հետո։ Հատկապես դեռահասության տարիներին։ Ես ինձ տարբեր էի զգում, կոտրված։ Տարիներ պահանջվեցին ընդունելու, որ իմ կյանքը դեռ արժեք ուներ, որ ես դեռ կարող էի ամբողջական լինել, նույնիսկ տարբեր։ Անահիտը լուռ լսում էր, հարգելով այն խոցելիությունը, որը նա ցույց էր տալիս։ Իսկ Միքայելը, նա մեղմորեն հարցրեց. Եթե չեք ուզում խոսել նրա մոր մասին, ես հասկանում եմ։ Արմանը նայեց որդուն այնքան սիրով, որ Անահիտը զգաց, թե ինչպես է սիրտը սեղմվում։ Նրա մայրը մեզ լքեց, երբ նա 6 ամսական էր։ Նա վարանեց, փնտրելով ճիշտ բառերը։
Նա ասաց, որ պատրաստ չէ մայր լինել։ Հատկապես ոչ այնպիսի երեխայի մայր, որի հայրը հաշմանդամի սայլակում էր։ Նա կարծում էր, որ դա չափազանց շատ կլինի իր համար։ Անահիտը զգաց, թե ինչպես է զայրույթը բարձրանում իր կրծքին։ Ինչպես կարող էր մեկը լքել իր սեփական երեխային։ Իր սեփական զուգընկերոջը այդքան խոցելի պահին։ Ես այլս նրան չեմ մեղադրում, Արմանը շարունակեց, ձայնը զարմանալիորեն հանգիստ։ Սկզբում դժվար էր, շատ դժվար։ Բայց հիմա հասկանում եմ, որ նա արեց այն, ինչ պետք էր անել։ Որոշ մարդիկ պատրաստ չեն որոշակի պարտականությունների։ Ավելի լավ է, որ նա շուտ հեռացավ, քան մնար բոլորիս դժբախտացներ։ Դուք Միքայելին միայնակ եք մեծացրել այս ամբողջ ժամանակ։ Միայնակ, մի քանի ընկերների իմ մոր օգնությամբ սկզբում։ Բայց հիմնականում, այո։ Նա ժպտաց, հպարտությամբ սիրով լի ժպիտով։ Եվ ես ոչ մի օր չեմ զղջում։ Այս տղան ինձ հետ պատահած լավագույն բանն է։ Անահիտը նայեց Միքայելին, որը հիմա ցույց էր տալիս իր խաղալիքները կազմակերպված շարքով, իրեն բացատրելով բարդ պատմություն։ Նա իսկապես առանձնահատուկ է։ Դուք հիանալի աշխատանք եք կատարել նրա հետ։ Շնորհակալություն։ Արմանը նայեց նրա աչքերին։ Բայց չեմ ստի, երբեմն միայնակ է։ Ոչ թե ինձ համար, ես սովորել եմ միայնությանը։ Բայց նրա համար։ Նրան ավելին է պետք, քան միայն ես կարող եմ տալ։ Նա ընկերներ ունի դպրոցում։ Այո, ունի։ Բայց դա նույնը չէ։ Կան պահեր, երբ ես տեսնում եմ նրան, դիտելով ուրիշ երեխաներին իրենց մայրերի հետ, գիտեմ, որ նա կարոտում է մի բան, որը երբեք չի ունեցել։ Եվ դա կոտրում է իմ սիրտը։ Անահիտը չգիտեր, թե ինչ ասել։ Նա մեկնեց ձեռքը թեթակի դիպավ Արմանի ձեռքին սեղանի վրա։ Դա պարզ ժեստ էր, բայց լի իմաստով։ Դուք անում եք ամեն ինչ, ինչ կարող եք։ Եվ ինչպես տեսնում եմ, ձեր լավագույնը հիանալի է։ Արմանը նայեց իր ձեռքին, Անահիտի ձեռքի վրա, Անահիտը տեսավ զգացմունքները փայլող նրա աչքերում։ Շնորհակալություն, նա շշնջաց։ Դա ավելին է նշանակում, քան կարող եք պատկերացնել։ Երեկոյի մնացած մասը արագ անցավ։ Անահիտը խաղաց Միքայելի հետ, գրքեր կարդաց նրա համար, օգնեց Արմանին լողացնել տղային քնեցնել նրան։ Դա այնքան բնական, այնքան հեշտ էր, կարծես նա միշտ եղել էր այդ առօրյայի մաս։ Երբ Միքայելը վերջապես քնեց, Անահիտին խոստացնելուց հետո, որ շուտով կվերադառնա, նա Արմանը մնացին հյուրասենյակում, ցածր ձայնով զրուցելով, թեյ խմելով։ Անահիտ, Արմանը սկսեց, ձայնը լուրջ։ Ես պետք է ինչ-որ բան հարցնեմ ձեզ, ուզում եմ, որ անկեղծ լինեք ինձ հետ։ Իհարկե։ Ինչու։ Էկ այստեղ։ Ինչու։ Էկ դա անում։ Անահիտը զգուշորեն մտածեց, պատասխանելուց առաջ։ Կարող էի ասել, որ դա այն պատճառով է, որ Միքայելը ինձ խնդրեց։ Կամ որովհետև մեղավոր եմ զգում, եթե չգամ։ Բայց ճշմարտությունն ավելի պարզ է, ավելի բարդ, քան դա։ Շարունակություն։ Ես այստեղ եմ, որովհետև ուզում եմ լինել։ Որովհետև, երբ ձեզ հետ եմ, զգում եմ մի բան, որը երկար ժամանակ չէի զգացել։ Ես ինձ անհրաժեշտ եմ զգում, բայց ոչ ծանր ձով։ Ես ինձ ինչ-որ բանի մաս եմ զգում։ Անահիտը դադարեց։ Իմ կյանքն այնքան միայնակ է եղել, Արման։ Ես արթնանում եմ, աշխատում եմ, սովորում եմ, քնում եմ, հաջորդ օրը ամեն ինչ կրկնում եմ։ Ես երանում մտերիմ ընտանիք չունեմ, իմ ընկերները բոլորը զբաղված են իրենց կյանքով։ Ես սկսում էի մոռանալ, թե ինչ է նշանակում կապված լինել ինչ-որ մեկի հետ։ Հասկանում եմ այդ զգացողությունը, Արմանը մեղմ ասաց։ Երբ փրկեցի Միքայելին այդ օրը, ինչ-որ բան արթնացավ իմ մեջ։ Կարծես ինձ հիշեցրին, որ դեռ նպատակ կա փոքր բաներում, դեռ հնարավոր է կապ։ Եվ ապա, երբ եկա այստեղ, երբ տեսա ձեզ նրա հետ, այնպես, ինչպես դուք երկուսը սիրում եք միմյանց, այն ուժը, որը դուք ունեք, նա թափահարեց գլուխը, հուզված։ Ես ուզեցի լինել դրա մի մասը։ Թեկուզ մի փոքր։ Արմանը երկար պահ լուռ մնաց։ Երբ նա խոսեց, նրա ձայնը լի էր զգացմունքով։ Դուք վախենու եք, որ մենք ձեզ օգտագործում ենք։ Որ ես ձեզ թույլ եմ տալիս մոտենալ, որովհետև Միքայելի հետ օգնության կարիք ունեմ։ Հարցը զարմացրեց Անահիտին։ Ոչ։ Իրականում, ես վախենում եմ հակառակից։
Ես վախենում եմ, որ ես ինձ պարտադրում եմ, որ դուք ընդունում եք իմ ներկայությունը պարզապես քաղաքավարությունից։ Անահիտ։ Արմանը առաջ թեքվեց, աչքերը հառած նրան։ Ես վերջին տարիներին պատեր եմ կառուցել։ Պատեր, ինձ պաշտպանելու, Միքայելին պաշտպանելու համար։ Ես սովորել եմ ոչ մեկից կախված չլինել, չվստահել, որ ինչ-որ մեկը կմնա։ Որովհետև մարդիկ միշտ հեռանում են, միշտ հանձնվում են։ Եվ ես չէի կարող թույլ տալ ինձ, թողնել իմ որդուն կապվել ինչ-որ մեկի հետ, ով անհետանալու էր։ Անահիտը զգաց, թե ինչպես է սիրտը արագանում։ Իսկ հիմա դուք հայտնվեցիք։ Առանց նախազգուշացման, առանց թույլտվություն խնդրելու։ Փրկեցիք իմ որդուն, մտաք մեր կյանք, հանկարծ այդ պատերը, որոնք ես տարիներով կառուցել էի, ճաքճքում են։ Եվ դա ինձ սարսափեցնում է, Անահիտ։ Ինձ սարսափեցնում է, որովհետև գիտեմ, թե որքան ցավոտ կլինի, երբ դուք հեռանաք։ Ով ասաց, որ ես հեռանալու եմ։ Բոլորը վերջի վերջո հեռանում են։ Անահիտը վեր կացավ, մոտեցավ Արմանին, ծնկի իջնելով նրա սայլակի կողքին, որպեսզի նույն բարձրության վրա լինեն։ Նա ուղիղ նայեց նրա աչքերին։ Արման, ես չեմ կարող խոստանալ ապագան։ Ես չգիտեմ, թե ինչ կլինի վաղը, հաջորդ շաբաթ, հաջորդ ամիս։ Բայց կարող եմ խոստանալ, որ չեմ հեռանա առանց նախազգուշացման։ Կարող եմ խոստանալ, որ եթե ինչ-որ պահի զգամ, որ չեմ կարող շարունակել լինել դրա մի մասը, ես անկեղծ կլինեմ ձեզ հետ։ Եվ կարող եմ խոստանալ, որ քանի դեռ ես այստեղ եմ, ես իսկապես ներկա կլինեմ։ Ոչ թե խղճահարությունից, ոչ թե պարտավորությունից, այլ որովհետև ես ընտրում եմ լինել։ Խոսքերը կախված մնացին նրանց միջ։ Արմանը մեկնեց ձեռքը դիպավ Անահիտի դեմքին, մեղմ, գրեթե հարգալից հպումով։ Դուք հիանալի եք, գիտեք դա։ Ես պարզապես ես եմ, Անահիտը շշնջաց։ Եվ դա ավելին է, քան բավարար է։ Նրանք մնացին այդպես մի պահ, նայելով միմյանց աչքերին, շուրջ բոլորի աշխարհն անհետանում էր։ Ապա Արմանը թեքվեց համբուրեց Անահիտին, մեղմ, վարանող, զսպված զգացմունքով լի համբույրով։ Անահիտը պատասխանեց, զգալով, թե ինչպես են արցունքները հոսում իր դեմքով, առանց նույնիսկ հասկանալու, թե ինչու։ Երբ բաժանվեցին, Արմանը բութ մատով սրբեց նրա արցունքները։ Կներեք, նա ասաց։ Չէի ուզում ձեզ լացացնել։ Մի ներողություն խնդրեք։ Անահիտը ժպտաց արցունքների միջից։ Երբեմն մենք երջանկությունից էլ ենք լացում։ Հաջորդ շաբաթների ընթացքում Անահիտը դարձավ նրանց առօրյայի մի մասը։ Նա շաբաթական 3-4 անգամ գնում էր բնակարան, օգնում էր Միքայելի հետ, ընթրում նրանց հետ, մինչ ուշ մնում, Արմանի հետ զրուցելով, երբ տղան քնում էր։ Կարծես նրանց կյանքից պակասող մի կտոր վերջապես գտել էր իր տեղը։ Միքայելը ծաղկում էր նրա ներկայությունից։ Նա դարձավ ավելի վստահ, ավելի երջանիկ, ավելի բաց։ Նա նրան անվանում էր Լալա, սիրալիր մականուն, որը բնականորեն առաջացավ, որը հալեցնում էր Անահիտի սիրտը ամեն անգամ, երբ լսում էր։ Դպրոցում նրա ուսուցիչները նկատեցին նրա վարքի դրական փոփոխությունը։ Բայց ամեն ինչ կատարյալ չէր։ Կային լարվածության պահեր, երբ իրավիճակի իրականությունը ծանր էր նրանց բոլորի համար։ Մի երեկո, երբ Անահիտը օգնում էր Արմանին ընթրիք պատրաստել, մինչ Միքայելը նկարում էր սեղանի մոտ, տղան մի հարց տվեց, որը սառեցրեց նրա սիրտը։ Լալա, դուք իմ մայրը կլինեք։ Հետաց լռությունը ծանր էր։ Անահիտը նայեց Արմանին, ուղղություն փնտրելով, բայց նա նույնքան կորած թվաց, որքան ինքը։ Միքայել, Անահիտը զգուշորեն սկսեց, մոտենալով սեղանին նստելով նրա կողքին։ Ես շատ եմ սիրում քեզ։ Իսկապես շատ։ Եվ սիրում եմ այստեղ լինել քեզ հայրիկիդ հետ։ Բայց դուք չեք ուզում լինել իմ մայրը։ Տղայի աչքերը լցվեցին արցունքներով։ Դա այդքան էլ պարզ չէ, սիրելիս։ Մայր լինելը շատ լուրջ բան է, որը ժամանակ է պահանջում։ Բայց ես ուզում եմ, որ դուք լինեք իմ մայրը։ Ես սիրում եմ ձեզ։ Խոսքերը հարվածեցին Անահիտին որովայնին հարվածի պես։ Նա զգաց, թե ինչպես է Արմանը մոտենում, նրա ձեռքը դրվում է իր ուսին, աջակցության ժեստով։ Ես էլ եմ սիրում քեզ, Միքայել, Անահիտն ասաց, հասկանալով, որ դա ճիշտ է։ Բայց սերը միայն ցանկություն չէ։ Երբեմն մեզ ժամանակ է պետք, որպեսզի ամեն ինչ ճիշտ կերպով տեղի ունենա։ Միքայելը լիովին չհասկացավ, բայց ընդունեց։
Նա ուժգին գրկեց Անահիտին, Անահիտը պատասխանեց, զգալով այն պատասխանատվության ծանրությունը, որը ստանձնել էր մտնելով այդ կյանք։ Ավելի ուշ, երբ Միքայելն արդեն քնած էր, Արմանն ու Անահիտը խոսեցին կատարվածի մասին։ Կներեք, Արմանն ասաց. Ես պետք է ավելի շուտ խոսեի նրա հետ, բացատրելով, որ ամեն ինչ այդքան պարզ չէ։ Մի ներողություն խնդրեք։ Բնական է, որ նա այդպես մտածի։ Անահիտը հոգոց հանեց։ Բայց դա ստիպեց ինձ մտածել, Արման։ Ինչ ենք անում։ Ո՞ր է սա տանելու։ Անկեղծորեն։ Չգիտեմ։ Արմանը ձեռքով անցկացրեց մազերին հիասթափության ժեստով։ Գիտեմ, որ զգացմունքներ ունեմ ձեր հանդեպ, ուժեղ զգացմունքներ։ Բայց նա վախենում եմ, որ շատ արագ ենք գնում, որ ամեն ինչ խառնում ենք։ Ինչպես։ Ինչպես իմանալ արդյոք այն, ինչ զգում եք ինձ հանդեպ, իրական է, թե պարզապես այն, ինչ զգում եք Միքայելի հանդեպ, շարունակությունն է։ Ինչպես իմանալ արդյոք այստեղ եք, որովհետև սիրում եք ինձ, թե որովհետև ուզում եք լինել ինչ-որ բանի մաս, լրացնել ձեր կյանքի դատարկությունը։ Հարցը ցավեցրեց, բայց Անահիտը գիտեր, որ այն վավեր է։ Ես էլ եմ երբեմն դա մտածում, նա ընդունեց։ Բայց հետո նայում եմ ձեզ, իսկապես նայում եմ, գիտեմ, որ այն, ինչ զգում եմ, Միքայելից ավելին է։ Ես հոգ եմ տանում ձեր երկուսի մասին, բայց տարբեր ձերով։ Միքայելը ինձ համար որդու պես է, որը երբեք չեմ ունեցել, բայց դուք, նա դադարեց։ Դուք լիովին այլ բան եք։ Եվ ինչ եմ ես։ Դուք սիրո հնարավորություն եք, որը ես կարծում էի, որ երբեք չեմ ունենա։ Դուք այն մարդն եք, ով ստիպում է ինձ ցանկանալ ավելի լավը լինել, ավելի լավ անել։ Դուք, Անահիտը ամաչկոտ ժպտաց։ Դուք եք, Արման։ Եվ դա ինձ համար ամեն ինչ է։ Արմանը քաշեց նրան իր մոտ, ուժգին գրկելով։ Ես այնքան եմ վախենում սա փչացնելուց, նա խոստովանեց։ Բավարար չլինելուց ձեզ համար։ Անահիտը մի փոքր հեռացավ, նայելու նրա աչքերին։ Դուք կարծում եք, որ ձեր սայլակը ինձ համար կարևոր է։ Որ դա ձեզ ավելի քիչ տղամարդ, ավելի քիչ ցանկալի է դարձնում։ Դա այն չէ, ինչ ես եմ մտածում։ Դա այն է, ինչ աշխարհն է մտածում։ Դա այն է, ինչ ես տեսնում եմ փողոցներում, երբ մարդիկ մեզ նայում են խղճահարությամբ կամ այն արտահայտությամբ, միթե սիրուն չէ, նա դեռ նրա հետ է։ Թող աշխարհը դժոխք գնա, Անահիտը եռանդուն ասաց։ Թող դժոխք գնա այն, ինչ մարդիկ են մտածում։ Ես այստեղ չեմ բարեգործությունից, ես այստեղ չեմ, որովհետև դուք ինձ առաքինի եք զգացնում հաշմանդամ մարդու ընդունելու համար։ Ես այստեղ եմ, որովհետև, երբ նայում եմ ձեզ, տեսնում եմ հիանալի, ուժեղ, խելացի, քնքուշ տղամարդու։ Տեսնում եմ մեկին, ով ամեն օր պայքարում է իր որդուն ավելի լավ կյանք տալու համար, մեկին, ով թույլ չի տալիս իրեն սահմանափակումներով սահմանել։ Ես տեսնում եմ ձեզ, Արման։ Եվ հենց ձեզ համար եմ այստեղ։ Խոսքերը կոտրեցին ինչ-որ բան Արմանի ներսում։ Նա նորից քաշեց Անահիտին իր մոտ համբուրեց նրան, այս անգամ այնպիսի ինտենսիվությամբ, որը նա նախկինում չէր ցուցաբերել։ Դա ցանկությամբ, վախով, հույսով, սիրով լի համբույր էր։ Երբ բաժանվեցին, երկուսն էլ շնչահեղձ էին։ Ես սիրում եմ քեզ, Արմանն ասաց, դա առաջին անգամ էր, որ նա այդ բառերն ասում էր Միքայելից բացի մեկ ուրիշին տարիներով։ Ես վախենում եմ դրանից, վախենում եմ ձեզանից, բայց սիրում եմ ձեզ։ Ես էլ եմ սիրում քեզ, Անահիտը պատասխանեց, զգաց, կարծես մի ծանրություն էր ընկել իր ուսերից։ Բայց սերը, Անահիտը սովորում էր, չէր լուծում բոլոր խնդիրները։ Այն պարզապես ուժ էր տալիս դրանց դիմակայելու համար։ Համալսարանում նրա գործընկերուհիները սկսեցին հարցնել նրա անձնական կյանքի մասին, նկատելով փոփոխությունը նրա մեջ։ Անահիտն ավելի երջանիկ էր, ավելի պայծառ, բայց նա ավելի հոգնած, բաժանված իր ուսումնառության, աշխատանքի Արմանի ու Միքայելի հետ անցկացրած ժամանակի մեջ։ Մի ընկերուհի, Մարինեն, մի օր առերեսվեց նրա հետ։ Անահիտ, լավ ես։ Կարծես աշխարհն ես քո ուսերին տանում։ Ես լավ եմ, Անահիտը հավաստիացրեց։ Պարզապես մի փոքր հոգնած։ Դա այն տղամարդու պատճառով է, որի մասին նշեցիր։ Միայնակ հոր։ Այո։ Անահիտը վարանեց, ապա որոշեց անկեղծ լինել։ Ես սիրահարվեցի, Մարինե։ Նրան, նրա որդուն։ Եվ դա ավելի ինտենսիվ ու բարդ է, քան պատկերացնում էի։ Ինչպես բարդ։ Նա վախենում է, որ ես նրան կլքեմ։ Որդին չափազանց է կապվում ինձ հետ։
Եվ ես, Անահիտը ծիծաղեց առանց հումորի, ես ինձ հարցնում եմ, թե արդյոք բավականաչափ ուժեղ եմ այս ամենի համար։ Դու սիրում ես նրան։ Սիրում եմ։ Ապա արժե պայքարել դրա համար։ Մարինեն ձեռքը դրեց նրա ուսին։ Բայց հիշիր նա քո մասին հոգ տանել, լավ։ Սերը կարևոր է, բայց դու չես կարող կորցնել քեզ այդ ընթացքում։ Մարինեի խոսքերը արձագանքեցին Անահիտի մտքում հաջորդ օրերին։ Նա հասկացավ, որ իսկապես մի փոքր կորցնում էր իրեն։ Համալսարանում նրա գնահատականները սկսեցին իջնել, նա միշտ հոգնած էր, կային պահեր, երբ նա իրեն ծանրաբեռնված էր զգում այդ ընտանիքի մաս լինելու պատասխանատվությունից։ Մի երեկո, հատկապես դժվար օրվանից հետո, երբ Միքայելը քմահաճություն էր արել, քանի որ նա չէր կարող մնալ ընթրիքի, Անահիտը նստեց Արմանի հետ լուրջ զրույցի։ Մենք պետք է խոսենք սահմանների մասին, նա ասաց։ Արմանը անմիջապես լարվեց։ Դուք հեռանալու եք։ Ոչ։ Բայց ես պետք է հոգ տանեմ նա ինձ համար, Արման։ Ես այնքան եմ ջանք թափում ձեզ համար ներկա լինելու, որ մոռանում եմ իմ սեփական կյանքի մասին։ Իմ համալսարանը, իմ ընկերները, իմ աշխատանքը, ամեն ինչ տուժում է։ Արմանը դանդաղ գլխով արեց։ Դուք ճիշտ եք։ Մենք շատ բան ենք խնդրում ձեզանից։ Դա շատ բան խնդրելու մասին չէ։ Դա հավասարակշռություն գտնելու մասին է։ Անահիտը բռնեց նրա ձեռքերը։ Ես ուզում եմ այստեղ լինել, ուզում եմ լինել դրա մի մասը։ Բայց ես նա պետք է ունենամ իմ սեփական կյանքը, իմ սեփական ինքնությունը, բացի ձեզ Միքայելին օգնող մարդը լինելուց։ Ինչ եք առաջարկում։ Անահիտը մի պահ մտածեց։ Որ մենք ավելի մտադրված լինենք մեր միասին անցկացրած ժամանակի մասին։ Որ ես շաբաթական 3 անգամ գամ, ոչ ավելի, եթե արտակարգ դեպք չլինի։ Որ դուք նա այլ աջակցության աղբյուրներ գտնեք, գուցե դայակ մի քանի օրով, որպեսզի միայն ինձանից կախված չլինեք։ Եվ որ մենք ժամանակ հատկացնենք միայն մեզ համար, առանց Միքայելի, որպեսզի կարողանանք կառուցել մեր սեփական հարաբերությունները։ Արմանը լուռ մնաց, Մարսելով։ Ապա գլխով արեց։ Դուք ճիշտ եք։ Ես չէի հասկացել, թե որքան շատ բան էի դնում ձեզ վրա։ Կներեք, Անահիտ։ Պետք չէ ներողություն խնդրել։ Մենք միասին ենք սովորում։ Մեզանից ոչ ոք չունի ձեռնարկ, թե ինչպես դա աշխատեցնել։ Եվ այսպես, նրանք սկսեցին սահմանել առողջ սահմաններ։ Արմանը դայակ վարձեց շաբաթական 2 կեսօրով, Անահիտին ժամանակ տալով կենտրոնանալու իր ուսումնառության վրա։ Նրանք սկսեցին միայնակ հանդիպումներ ունենալ, ընթրիքի գնալով կամ պարզապես զրուցելով Միքայելի քնելուց հետո, ամրապնդելով իրենց կապը, բացի համատեղ ծնողի դերից, որը նրանք զարգացնում էին։ Միքայելը, թե սկզբում դիմադրում էր փոփոխություններին, սկսեց հասկանալ, որ Անահիտը դեռ ներկա է, պարզապես ավելի հավասարակշռված ձով։ Եվ նոր դայակի հետ նա հնարավորություն ունեցավ զարգացնելու նա այլ կապեր։ Դա գործընթաց էր, բայց այն աշխատում էր։ Անահիտը սովորում էր, որ ինչ-որ մեկին սիրելը չէր նշանակում կորցնել իրեն այդ սիրո մեջ, Արմանը սովորում էր, որ օգնություն ընդունելը նրան թույլ չէր դարձնում։ Բայց իրական փորձությունը դեռ առջում էր, երբ այն եկավ, նրանցից ոչ ոք պատրաստ չէր այն բանի ինտենսիվությանը, ինչին պետք է դիմակայեին։ Արմանի մայրը հայտնվեց առանց նախազգուշացման 5-շաբթի կեսօրին։ Անահիտը խոհանոցում էր Արմանի հետ, պատրաստելով Միքայելի խորտիկը, երբ դռան զանգը հնչեց։ Արմանը անմիջապես լարվեց։ Մայրս է, նա ասաց, ձայնը լի անհանգստությամբ։ Նա բանալի ունի, բայց միշտ զանգում է մտնելուց առաջ։ Դուք նրան չէիք սպասում։ Ոչ։ Եվ երբ նա հայտնվում է առանց նախազգուշացման, սովորաբար լավ նորություն չէ։ Տիկին Մարիամ 60-ականների բարձրահասակ էլեգանտ կին էր, Արմանի նույն ուժեղ հայացքով։ Նա մտավ բնակարան, գնումների պայուսակներով, համբույրներով ու գրկախառնություններով ողջունեց Միքայելին, ապա նրա աչքերը կանգ առան Անահիտի վրա։ Կարող եմ օգնել, Անահիտը քաղաքավարի հարցրեց։ Ես Արմանին եմ փնտրում։ Կինը Անահիտին վերից ներք նայեց, գնահատելով։ Նա հիմա այստեղ չէ։ Ուզում եք հաղորդագրություն թողնել։ Իսկ դուք ո՞վ եք։ Ես Անահիտն եմ։ Ես այստեղ եմ ապրում։ Կինը հոնքը բարձրացրեց։ Հասկանալի է։ Այսինքն նա վերջապես ինչ-որ մեկին գտել է։ Դե, իմ անունը Բեատրիս է։ Ես Միքայելի մայրն եմ։ Անահիտի աշխարհը կանգ առավ։ Միքայելի մայրը։
Կինը, ով լքել էր նրանց, ով կոտրել էր մի երեխայի սիրտը Արմանին միայնակ թողել ամեն ինչի հետ։ Անահիտը զգաց, թե ինչպես է զայրույթը բարձրանում իր կրծքին, բայց պահպանեց հանգստությունը։ Միքայելը ներսում է։ Բայց ես չգիտեմ, արդյոք տեղին է, որ դուք նրան տեսնեք առանց Արմանի։ Նա իմ որդին է։ Ես ամբողջ իրավունքն ունեմ նրան տեսնելու։ Տեխնիկապես ոչ, Անահիտն ասաց, ձայնը ամուր։ Դուք 3 տարուց ավելի է, ինչ հրաժարվել եք խնամակալությունից։ Դուք նրա նկատմամբ իրավական իրավունքներ չունեք։ Բեատրիսը ծիծաղեց, առանց հումորի ձայն։ Լավ տեղեկացված եք այն մեկի համար, ով հենց նոր է մտել այս ընտանիք։ Ես այստեղ եմ ապրում շաբաթներով։ Եվ սիրում եմ այս տղային, կարծես նա իմը լինի։ Կարծես ձերը լինի։ Բայց դա այդպես չէ, չէ՞։ Նա իմն է։ Իմ արյունը, իմ մարմինը։ Արյունը ընտանիք չի ստեղծում։ Անահիտը հիմա դողում էր զայրույթից։ Ներկա լինելն է ստեղծում։ Սերն է ստեղծում։ Եվ դուք ներկա չէիք։ Հենց այդ ժամանակ Միքայելը հայտնվեց դռան մոտ։ Լալա, ո՞վ է։ Բեատրիսը նայեց իր որդուն, որին տարիներով չէր տեսել, Անահիտը ինչ-որ բան տեսավ նրա աչքերում։ Զղջոմ։ Կարոտ։ Դժվար էր ասել։ Ողջույն, Միքայել, Բեատրիսն ասաց, ձայնը մեղմացնելով։ Դու հիշում ես ինձ։ Միքայելը թաքնվեց Անահիտի հետում, բռնելով նրա ոտքը։ Ոչ։ Ես քո մայրիկն եմ, սիրելիս։ Իմ մայրիկը։ Միքայելը շփոթված թվաց։ Բայց դուք հեռացաք։ Հայրիկն ասաց, որ դուք հեռացաք։ Ես գիտեմ, շատ եմ ցավում։ Բայց հիմա վերադարձա։ Ուզում եմ նորից ճանաչել քեզ։ Միքայելը դեմքը թաղեց Անահիտի ոտքին, ակնհայտորեն անհարմարավետ զգալով։ Անահիտը նրան գրկեց, պաշտպանելով։ Կարծում եմ, ավելի լավ է հեռանաք, նա ասաց Բեատրիսին։ Երբ Արմանը վերադառնա, նա կկապվի ձեզ հետ։ Ես չեմ հեռանա առանց իմ որդուն տեսնելու։ Դուք արդեն տեսաք։ Եվ նա չի ուզում խոսել ձեզ հետ։ Անահիտը ամուր էր։ Խնդրում եմ, հեռացեք, մինչ ես ստիպված լինեմ ոստիկանություն կանչել։ Բեատրիսը նրան զայրացած նայեց, բայց նա ինչ-որ հարգանքով։ Լավ։ Բայց ես կվերադառնամ։ Եվ Արմանի հետ կխոսեմ։ Նա այցեքարտ թողեց սեղանին։ Ասեք նրան, որ զանգի ինձ։ Բեատրիսի հեռանալուց հետո Անահիտը բռնեց Միքայելին, մինչ նա լացում էր։ Ո՞վ էր այդ կինը, Լալա։ Անցյալից ինչ-որ մեկը, սիրելիս։ Պետք չէ անհանգստանալ։ Բայց նա ասաց, որ իմ մայրն է։ Անահիտը խորը շունչ քաշեց։ Նա քեզ ծնեց, Միքայել։ Բայց մայրը նա է, ով հոգ է տանում, ով սիրում է, ով ներկա է։ Եվ նա ներկա չէր։ Դուք իմ մայրն եք հիմա։ Հարցը զարմացրեց Անահիտին։ Նա նայեց այդ փոքրիկ տղային, ով գողացել էր իր սիրտը, զգաց, թե ինչպես են արցունքները այրում իր աչքերը։ Եթե ուզում ես, որ ես լինեմ, ապա այո։ Ես քո մայրն եմ հիմա։ Միքայելը ուժգին գրկեց նրան։ Ես ուզում եմ։ Ես սիրում եմ քեզ, մայրիկ Լալա։ Ես էլ եմ սիրում քեզ, որդիս։ Երբ Արմանը տուն եկավ, Անահիտը ամեն ինչ պատմեց։ Նա գունատվեց, լսելով Բեատրիսի մասին, նրա ձեռքերը դողում էին, մինչ բռնում էր նրա թողած քարտը։ Ինչ է նա ուզում, հարցրեց նա, ավելի շատ իրեն, քան Անահիտին։ Չգիտեմ։ Բայց ինչ էլ որ լինի, մենք դրան կդիմակայենք միասին։ Արմանը զանգահարեց Բեատրիսին այդ երեկո։ Զրույցը լարված էր, դժվար։ Նա ուզում էր տեսնել նրան, խոսել Միքայելի մասին, ապագայի մասին։ Ասաց, որ փոխվել է, որ զղջում է, որ ուզում է լինել իր որդու կյանքի մի մասը։ Դուք լքեցիք նրան, Արմանն ասաց, ձայնը լի զսպված զայրույթով։ 6 ամսական երեխա թողեցիք, որովհետև չէիք ուզում հաշմանդամի սայլակում գտնվող հոր հետ գործ ունենալ։ Ես երիտասարդ էի, վախեցած։ Սխալ գործեցի։ Մի սխալ, որը տեց ավելի քան 3 տարի։ Միքայելը նույնիսկ չի հիշում ձեզ, Բեատրիս։ Նա հիմա մայր ունի, դա Անահիտն է։ Անահիտը նրա մայրը չէ։ Ես եմ։ Դուք հրաժարվեցիք այդ իրավունքից, երբ հեռացաք։
Արմանը խորը շունչ քաշեց, փորձելով հանգստանալ։ Ինչու՞։ Հիմա։ Ինչու՞։ Այսքան ժամանակ անց։ Մյուս կողմից դադար տիրեց։ Որովհետ զղջացի։ Որովհետ ամեն անգամ, երբ տեսնում եմ Միքայելի տարիքի երեխա, մտածում եմ այն մասին, թե ինչ եմ կորցրել։ Որովհետ ուզում եմ երկրորդ հնարավորություն։ Որոշ բաներ երկրորդ հնարավորություն չեն արժանի։ Խնդրում եմ, Արման։ Պարզապես թույլ տվեք տեսնել նրան, ճանաչել նրան։ Շատ պետք չէ, պարզապես մի քանի ժամ։ Ես պետք է իմանամ, որ նա լավ է։ Արմանը նայեց Անահիտին, որը նրա կողքին էր, բռնելով նրա ձեռքը։ Նա գլխով արեց, աջակցելով նրան ցանկացած որոշման մեջ։ Ես կմտածեմ, նա վերջապես ասաց։ Եվ կզանգեմ ձեզ։ Հաջորդ օրերին բնակարանում լարվածությունը շոշափելի էր։ Միքայելն ավելի կպչուն էր, քան սովորաբար, վախենալով, որ այդ տարօրինակ կինը կվերադառնա։ Արմանը հեռու էր, պայքարելով հին զգացմունքների հետ, որոնք կարծում էր, թե թաղել էր։ Եվ Անահիտը, նա վախենում էր։ Վախենում էր կորցնել այն ընտանիքը, որը հենց նոր էր ձեռք բերել, վախենում էր, որ Բեատրիսը կարող է ինչ-որ կերպ քանդել այն ամենը, ինչ նրանք կառուցել էին։ Տիկին Մարիան էր, ով որոշ հեռանկար բերեց։ Նա եկավ ընթրիքի մի քանի օր անց անմիջապես նկատեց լարված մթնոլորտը։ Ինչ է կատարվում այստեղ, նա անմիջականորեն հարցրեց։ Արմանը պատմեց Բեատրիսի վերադարձի մասին։ Տիկին Մարիան լուռ լսում էր, դեմքը ավելի ու ավելի լուրջ դառնալով։ Այդ կինը համարձակություն ունի, նա ասաց, երբ նա ավարտեց։ Տարիներով անհետանալուց հետո հայտնվում է ուզում է վերադառնալ, կարծես ոչինչ չի պատահել։ Նա ասում է, որ փոխվել է։ Որ զղջում է։ Բոլորն են զղջում, երբ հարմար է։ Տիկին Մարիան նայեց Անահիտին։ Իսկ դուք, ինչ եք մտածում դրա մասին։ Կարծում եմ Միքայելը պետք է հնարավորություն ունենա ճանաչել իր կենսաբանական մորը, եթե ուզենա։ Անահիտը դանդաղ խոսեց, խոսքերը ընտրելով։ Բայց նա կարծում եմ, որ դա պետք է լինի իր ժամանակին, ոչ թե նրա։ Եվ հսկողության ներքո, գոնե սկզբում։ Դուք ավելի առատաձեռն եք, քան ես կլինեի, տիկին Մարիան ընդունեց։ Դա առատաձեռնություն չէ։ Դա Միքայելի համար լավագույնը մտածելն է։ Եվ գուցե նա վարանեց, գուցե նրան դա պետք է առաջ շարժվելու համար։ Հասկանալու համար, որ դա նրա ընտրությունն էր հեռանալ, ոչ թե իր մեղքը։ Արմանը հիացմունքով նայեց Անահիտին։ Ինչպես եք կարողանում այդքան հասուն լինել դրա մասին։ Այդքան ռացիոնալ։ Որովհետ ես էլ եմ վախենում։ Անահիտը խոստովանեց։ Վախենում եմ կորցնել ձեզ։ Բայց գիտեմ, որ եթե իսկապես սիրում ենք ինչ-որ մեկին, պետք է անենք այն, ինչ լավագույնն է նրանց համար, ոչ թե այն, ինչ մեզ համար ավելի հեշտ է։ Այդպես էլ որոշվեց։ Արմանը կզանգահարեր Բեատրիսին հանդիպում կկազմակերպեր, բայց հստակ պայմաններով։ Դա կլիներ հանրային վայրում, սահմանափակ ժամանակով, Անահիտն ու Արմանը ներկա կլինեին ամբողջ ժամանակ։ Հանդիպումը նշանակվեց հաջորդ շաբաթ օրը, բնակարանից ոչ հեռու գտնվող մանկական զբոսայգում։ Միքայելը նյարդային էր, ամուր բռնելով Անահիտի ձեռքը, մինչ նրանք այնտեղ էին քայլում։ Երբ հասան, Բեատրիսն արդեն սպասում էր։ Նա նվերներ էր բերել, թանկարժեք շքեղ խաղալիքներ, որոնք ակնհայտորեն շտապ ընտրված էին։ Միքայելը նայեց խաղալիքներին, ապա Անահիտին անվստահ։ Կարող ես ընդունել, եթե ուզում ես, Անահիտը մեղմ ասաց։ Միքայելը վերցրեց խաղալիքներից մեկը, հեռակառավարվող մեքենա, բայց Անահիտի ձեռքը բաց չթողեց։ Հանդիպումը անհարմար էր։ Բեատրիսը փորձեց խոսել Միքայելի հետ, հարցեր տալ նրա կյանքի մասին, բայց տղան պատասխանում էր միավանք բառերով, ակնհայտորեն չիմանալով, թե ինչպես արձագանքել այդ անծանոթուհուն, ով ասում էր, որ իր մայրն է։ Նա շատ է մեծացել, Բեատրիսն ասաց, նայելով Արմանին։ Ձեզ է նման։ Ձեզ ժպիտն ունի, Արմանը պատասխանեց, չեզոք։ Բեատրիսը վերջապես ուղիղ նայեց Անահիտին։ Շնորհակալություն նրա մասին հոգ տանելու համար։ Գիտեմ, որ հեշտ չէր մտնել այս իրավիճակ։ Դա իրավիճակ չէ, Անահիտը մեղմորեն ուղեց։ Դա ընտանիք է։ Եվ դա դժվար չէր, դա բնական էր։ Դուք սիրում եք նրան։ Կարծես իմը լինի։ Երկու կանայք նայեցին միմյանց, նրանց միջ անցավ լուռ փոխըմբռնում։ Բեատրիսը դանդաղ գլխով արեց։
Ես շնորհակալ եմ, որ նա ձեզ ունի։ Անկեղծորեն։ Նա նայեց Միքայելին, ով խաղում էր մեքենայով մի քանի մետր հեռավորության վրա։ Ես շատ սխալներ գործեցի։ Ամենամեծը հեռանալն էր։ Բայց հիմա տեսնում եմ, որ նա լավ է խնամված, լավ է սիրված։ Այո, Արմանը ամուր ասաց։ Ես չեկա խնդիրներ ստեղծելու, Բեատրիսը շարունակեց։ Ես չեկա փորձելու վերադառնալ կամ քանդել այն, ինչ դուք կառուցել եք։ Ես պարզապես ուզում էի տեսնել նրան, իմանալ, որ նա լավ է։ Եվ նա վարանեց, ներողություն խնդրել։ Ձեր երկուսից էլ։ Մենք չենք, ում ներողություն է պետք, Անահիտն ասաց։ Դա Միքայելն է։ Բեատրիսը գլխով արեց մոտեցավ Միքայելին։ Ծնկի իջավ նրա կողքին։ Միքայել, կարող եմ քեզ հետ մի պահ խոսել։ Միքայելը նայեց Անահիտին, ով գլխով արեց քաջալերելով։ Կարող եք։ Ես ուզում եմ քեզ ասել, որ շատ եմ ցավում։ Իսկապես շատ։ Ես հեռացա, երբ դու երեխա էիր, դա սխալ էր։ Դու ոչ մի բանում մեղավոր չէիր, դա իմ ընտրությունն էր։ Եվ դա ամենավատ ընտրությունն էր, որ երբե արել եմ։ Միքայելը նրան նայեց այդ մեծ ու լուրջ աչքերով։ Ինչու՞։ Հեռացաք այդ դեպքում։ Որովհետև վախենում էի։ Կարծում էի, որ լավ մայր չեմ լինի քեզ համար, որ չեմ կարողանա հոգ տանել քո մասին։ Բայց դա իմ խնդիրն էր, ոչ թե քո։ Դու ավելի լավին էիր արժանի։ Ես հիմա մայր ունեմ, Միքայելն ասաց, մատնացույց անելով Անահիտին։ Եվ նա շատ լավն է։ Ես գիտեմ։ Եվ ուրախ եմ քեզ համար։ Բեատրիսը թեթակի դիպավ նրա դեմքին։ Դու գեղեցիկ առանձնահատուկ տղա ես, Միքայել։ Եվ հուսով եմ, որ մի օր կկարողանաս ինձ ներել։ Միքայելը մի պահ մտածեց։ Հայրիկն ասում է, որ ներելը կարևոր է։ Այսինքն, ես ձեզ ներում եմ։ Դա այնքան պարզ, այնքան մաքուր պատասխան էր, որ շուրջբոլորի մեծահասակները հուզմունքից խեղդվեցին։ Բեատրիսը արագ գրկեց Միքայելին, չշնջալով մեկ ներողություն, ապա վեր կացավ։ Ես հիմա գնում եմ, նա ասաց Արմանին Անահիտին։ Շնորհակալություն, որ թույլ տվեցիք տեսնել նրան։ Եթե մի օր նա ուզենա ինձ ավելի լավ ճանաչել, ես հասանելի կլինեմ։ Բայց չեմ միջամտի։ Դուք այստեղ գեղեցիկ բան եք կառուցել, մի բան, որը ես համարձակություն չունեցա կառուցելու։ Նրա հեռանալուց հետո երեքը լուռ մնացին զբոսայգում։ Միքայելը վերջապես խոսեց։ Կարող եմ հիմա նորից խաղալ։ Անահիտը ծիծաղեց արցունքների միջից։ Կարող ես, սիրելիս։ Մինչ Միքայելը վազում էր դեպի Սահարան, Արմանը քաշեց Անահիտին իր մոտ։ Դուք հիանալի եք, գիտեք դա։ Ինչու։ Այդքան ուժեղ լինելու համար, թույլ տալու դա տեղի ունենա։ Միքայելին առաջին տեղում դնելու համար, նույնիսկ վախենալով։ Դա այն է, ինչ մենք անում ենք, երբ սիրում ենք ինչ-որ մեկին։ Անահիտը ժպտաց։ Մենք նրանց առաջին տեղում ենք դնում։ Ես այնքան եմ սիրում քեզ, Անահիտ։ Այնքան, որ երբեմն ցավում է։ Ես էլ եմ սիրում քեզ։ Այդ երեկո Միքայելի օրվա հուզմունքից հոգնած քնելուց հետո Արմանն ու Անահիտը նստեցին բազմոցին, պարզապես գրկախառնված լռության մեջ։ Կարծում եմ մենք լավ կլինենք, Արմանը վերջապես ասաց։ Երեքս էլ։ Այո, կլինենք։ Անահիտը համբուրեց նրա ճակատը։ Մենք հիմա ընտանիք ենք։ Իրական ընտանիք։ Եվ մենք իսկապես այդպես էինք։ Ոչ ավանդական ընտանիք, ոչ կատարյալ ընտանիք, բայց իրական ընտանիք։ Կառուցված սիրո վրա, ամրապնդված մարտահրավերներով, միավորված ամենօրյա ընտրությամբ մնալ միասին չնայած ամեն ինչի։ Հաջորդ ամիսները բերեցին ավելի շատ ճշգրտումներ, ավելի շատ աճ։ Անահիտն ավարտեց իր համալսարանը գերազանցությամբ, աշխատանք գտավ տան մոտի հանրակրթական դպրոցում։ Արմանը ընդլայնեց իր ֆրիլանս գրաֆիկական դիզայնի աշխատանքը, վերջապես իրեն բավականաչափ վստահ զգալով ավելի մեծ նախագծեր ընդունելու համար։ Եվ Միքայելը, նա ծաղկեց։ Նա դարձավ ավելի վստահ, ավելի երջանիկ, ավելի ապահով։ Դեկտեմբերի մի երեկո էր, Անահիտի տեղափոխվելուց 6 ամիս անց, որ Արմանը տվեց այն հարցը, որը կփոխեր ամեն ինչ։ Նրանք բնակարանի պատշգամբում էին, վայելելով երեկոյան թարմ քամին։ Միքայելը ներսում էր քնած, երան քաղաքը շողում էր նրանց շուրջ, իր միլիոնավոր լույսերով։
Անահիտ, Արմանը սկսեց, նրա ձայնում ինչ-որ բան կար, որը ստիպեց նրան շրջվել, նայելու նրան։ Ես ինչ-որ բան ունեմ ձեզ հարցնելու։ Նա գրպանից մի փոքրիկ տուփ հանեց բացեց, բացահայտելով պարզ, բայց գեղեցիկ մատանի։ Գիտեմ, որ կատարյալ չեմ։ Գիտեմ, որ մեր կյանքը հեշտ չէ, որ կան մարտահրավերներ, որոնց պետք է դիմակայենք։ Բայց գիտեմ նա, որ սիրում եմ ձեզ ավելին, քան կարծում էի, որ հնարավոր է սիրել ինչ-որ մեկին։ Դուք մտաք մեր կյանք, որպես բարության սիրո փոթորիկ, լիովին փոխեցիք մեզ։ Միքայելը սիրում է ձեզ, ես սիրում եմ ձեզ, չեմ կարող պատկերացնել մի օր առանց ձեզ։ Արցունքներն արդեն հոսում էին Անահիտի դեմքով։ Անահիտ, դուք կամուսնանաք ինձ հետ։ Կուզեք լինել իմ իսկական կինը, Միքայելի իսկական մայրը, իմ զուգընկերը ամեն ինչում։ Այո, Անահիտն ասաց, առանց վարանելու։ 1000 անգամ այո։ Արմանը մատանին դրեց նրա մատին, նրանք համբուրվեցին խոստումներով, հույսով, սիրով լի համբույրով։ Բնակարանի ներսում Միքայելը արթնացավ տոնակատարության աղմուկից։ Նա դուրս եկավ պատշգամբ, աչքերը շփելով։ Ինչ է կատարվում, հարցրեց նա քնկոտ։ Լալան կամուսնանա ինձ հետ, Արմանն ասաց, որդուն գրկելով։ Նա քո մայրը կլինի հավերժ։ Միքայելը լիովին արթնացավ, աչքերը լուսավորվելով։ Հավերժ։ Խոստանում եք, Լալա։ Խոստանում եմ, որդիս։ Հավերժ։ Եվ այնտեղ Երանի այդ պատշգամբում աստղազարդ երկնքի տակ քաղաքի աղմուկով շրջապատված 3 մարդ, ովքեր պատահաբար էին հանդիպել, հասկացան, որ երբեմն ճակատագիրը հստակ գիտի, թե ինչ է անում։ Նրանք սկսել էին որպես անծանոթներ, միավորված քաջության մի պահով անձրոտ կեսօրին։ Բայց ամիսների ընթացքում նրանք դարձել էին շատ ավելին։ Ընտանիք։ Ոչ թե կենսաբանությամբ, ոչ թե օրենքով, այլ ամենօրյա ընտրությամբ մնալու, սիրելու, միասին ինչ-որ բան կառուցելու, չնայած ամեն ինչի։ Անահիտը նայեց Արմանին Միքայելին, սիրով լի սրտով։ Նա այդ պատմություն էր մտել վախով, անորոշությամբ, բայց հիմա բացարձակապես վստահ էր, որ հենց այնտեղ էր, որտեղ պետք է լիներ։ Որովհետև ճշմարիտ սերը, նա սովորել էր, կատարելություն գտնելու մասին չէ։ Այն ինչ-որ մեկին գտնելու մասին է, ում անկատարությունները կատարելապես համապատասխանում են քոնին։ Այն ամեն օր մնալու ընտրությունն է, նույնիսկ երբ դժվար է։ Այն նոր գեղեցիկ, արժանի բան կառուցելու մասին է, յուրաքանչյուր վախի անորոշության պահի արժեքով։ Եվ նրանք դա ունեին։ Նրանք ունեին սեր, ունեին ընտանիք, ունեին ապագա։ Նրանք ունեին ամեն ինչ։ Պատմության ավարտը սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Անահիտի, Արմանի Միքայելի պատմությունը հուզել է ձեր սիրտը։ Եթե դուք հուզվեցիք սիրո ընդունման ընտանիքի այս ճանապարհորդությունից, թողեք ձեր լայքը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենից շատ տպավորել այս պատմության մեջ։ Արդյոք դա Անահիտի քաջությունն էր, փրկելով Միքայելին։ Արմանի խոցելիությունը, բացելով իր սիրտը։ Թե Միքայելի սիրո մաքրությունը։ Ամեն օր մենք ներկայացնում ենք նմանատիպ ուժեղ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը, պատմություններ իրական մարդկանց մասին, ովքեր դիմակայում են իրական մարտահրավերներին, սեր են գտնում ամենաանսպասելի վայրերում։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագում, որտեղ մեկ հուզիչ պատմություն կջերմացնի ձեր սիրտը, կստիպի ձեզ հավատալ, որ ճշմարիտ սերը միշտ ճանապարհ է գտնում։ Մինչ այդ, հիշեք. սերը միշտ ընտրություն է, որն արժե անել։